concret բնակավայրում առկա խնդրին, բայց ես վստահ եմ, որ այդպիսի հարցեր շատ կան, բազմաթիվ են մեր երկրում, հետևաբար ավելի եմ կարևորում այս հարցը տալը։ Այսպես, Գորիս համայնքում 1.5 տարի գուցե եւ ավելի քաղաքի կենտրոնական մասը ճանապարհները քանդված են եւ շինարարական աշխատանքներ են ընթանում եւ ջրագծի անցկացման աշխատանքներ են իրականացում եւ ճանապարհաշինարարական, բայց այդ աշխատանքները սկսվել են ու առայժմ չեն ավարտվում եւ ինչը առաջացել է մեր բնակիչների արդարացի դժգոհությունը։ Հարցս հետեւյալն է, եթե կա հաստատված ծրագիր, կա ֆինանսավորում, կա կազմակերպություն, որը ստանձնել է այդ պարտավորությունը որոշակի ժամկետում այդ աշխատանքները ավարտելու, ապա ինչու չեն ավարտվում այդ աշխատանքները եւ ինչ պետական վերահսկողական գործիքակազմ եւ միջոցներ են ձեռնարկվում այսպիսի խնդիրները լուծելու համար։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Խնդրեմ, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցի համար։ Իսկապես Հայաստանում հիմա բազմաթիվ բնակավայրերում շատ փողոցներ կան քանդված, բայց քանդել ենք կառուցելու նպատակով և իհարկե մեր բնակիչներից խնդրում ենք համբերատարություն, բայց նպատակը հետևյալն է, հատկապես քաղաքային կամ գյուղական բնակավայրերում որևէ ճանապարհ ասֆալտապատելուց առաջ փորձել հնարավոր բոլոր կոմունիկացիաները փոխել, որպեսզի երկար ժամանակ կարիք չունենանք նոր ասֆալտապատված հատվածները կտրել ինչ-որ աշխատանքներ անելու համար։ Ինչ վերաբերում է Գորիսին, 21 թվականից է սկսվել, երկու ծրագիր է, մեկը այդ խողովակաշարերի հիմնականում ջրամատակարման ջրահեռացման հետ կապված ծրագիրն է, մյուսը տուրիզմի ծրագրով մի շարք փողոցների ասֆալտապատման, սալիկապատման, մայթերի հետ կապված աշխատանքներ են, իսկապես բավական խոշոր է, միայն երկրորդ բլոկը մոտ 1.5 միլիարդ դրամ է, բավական խոշոր գումար էր նաև այդ ջրագծերի փոփոխության ծրագիրը և ցավոք սրտի տարբեր կոմունիկացիաներ են, հաճախ դժվարություններ են լինում, բայց պետք է ասել, որ այդ փուլը կարծես 21-ի մի մասից և 22 թվականին արվեց, ավարտվեց ու հիմա երկրորդ փուլն է Գորիսում իրականացվում և տարվա ընթացքում փողոցները կասֆալտապատվեն, կսալիկապատվեն և քաղաքը կարծում եմ ամբողջովին այլ տեսք կունենա և մենք այլ միջավայր կունենանք Գորիսում։ Համաձայն արձագանքի առ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, հույս ունենանք, որ 23 թվականին կավարտվի։ Ուղղակի եթե դու զգան Գորիսից, ապա այսպիսի դժգոհություններ հաճախ են հնչում, ես կարծում եմ, որ այն դեպքերում, երբ կազմակերպությունների մեղքով կամ պաշտոնյայի ձգձգվում են ծրագրերը, չեն իրականացվում անփոփոխության կամ անգործության հետևանքով, ինչը հանրությանը, համայնքին, բնակչությանը վնաս է պատճառում, այստեղ պետք է պետական վերաբերմունքը լինի հետևյալը, որ արդեն գործ ունենք, եթե կա վնաս, գործ պետք է ունենանք առերևույթ հանցավոր արարքների հետ և պետական վերաբերմունքը պետք է լինի ըստ այդը և նաև վարույթ նախատեսվի այն կազմակերպությունների նկատմամբ, ովքեր պայմանագրով ստանձված պարտականությունները չեն կատարում, ինչի հետևանքով առաջանում են հետևանքներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իրականում այդպիսի պրոցես անում ենք, կախված թե ինչ բնույթի խնդիր կա, սկսած տուժեր, տուգանքներ կիրառելուց, մինչև պայմանագրի խզել, ընկերությանը սև ցուցակ այդպես այդ գործընթացը սկսել սև ցուցարկ ուղարկելու եւ այլն, ուղղակի որոշ դեպքեր էլ կա, ընդ որում եթե դուք նայեք, կտեսնեք, որ նախորդ տարի էապես մենք ավելացրել ենք եւ տուժերը կիրառվող եւ տուգանքները եւ սև ցուցակ ուղարկելու գործընթացում հայտնվող ընկերությունների ցանկը, բայց մյուս կողմից կա հետեւյալ խնդիրը, երբ որ մենք ընկերության հետ սկսում ենք դատական այսպես քաշքշուկի մեջ հայտնվել, դա էլ է բերում նրան, որ մենք որոշ ժամանակ հենց այդ տարածքի խնդիրը չենք կարողանում լուծել, մինչև դատական որոշում կունենանք և երբեմն փորձում ենք տուժերով, տուգանքներով, եթե ժամկետը խախտվել է, այնպես անել, որ ընկերությունը ավարտի ծրագրերը։ Բայց Գորիսի պարագայում մեկ փողոցի մասին չի խոսքը, քաղաքում